Բան Քոչարյան, վարչապետ Փաշինյանն ու պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանը միմյանց են մեղադրում 2021-ի նոյեմբերյան իրադարձությունների համար, երբ ադրբեջանական ուժերը, հիշում եք, առաջ խաղացում ունեցան, գրավեցին դիրքեր, հետո արդեն իրադարձությունները զարգացան, գերիներ վերցրեցին, զոհեր ունեցանք։ Այս իրադարձություններից 3 տարի անց Փաշինյանն ասում է, որ իրեն Արշակ Կարապետյանը այդ օրը նոյեմբերի 14-ին 2021 թվականի առավոտյան զեկուցել է, որ ամեն ինչ հանգիստ է։ Մինչդեռ հետո եղավ Արշակ Կարապետյանի արձագանքը, որ ինքը Դուբայում էր գտնվում նոյեմբերի 14-ին և հետևաբար չէր կարող իրեն որևէ բան զեկուցել։ Ձեր կարծիքով ինչ է տեղի ունեցել այդ օրը։ Արշակ Կարապետյանը զեկուցել է Հանրապետության վարչապետին։ Ինչ կարևոր է Դուբայում, թե Մարսի վրա է։ Այդ պարզ չէ, որ իր կապի բոլոր միջոցները գտնվել են միացված վիճակում, այդ պեսակարգ։ Իրեն զեկուցել են և ինքն է զեկուցել։ Բնականաբար շատ հնարավոր է և իրեն են զեկուցել և վարչապետին։ Բայց որ Արշակ Կարապետյանը զեկուցել է վարչապետին, դա ակնհայտ է։ Իսկ Արշակ Կարապետյանը իր բնավորության մեջ միշտ կա խուսանավելու այդ բնավորություն, ինքը միշտ ունեցել է։ Ինչ եմ վստահասում, որտև ես Արշակ Կարապետյանին 16 թվականի քարորիա պատերազմի հանգամանքների ուսումնասիրման ընթացքում երկու անգամ եմ հարցաքննել, ուրիշ ոչ մեկին պատասխանատուներից, երկու անգամ չի հարցաքննել։ Իսկ դա արդյունքը ինչի, որ քննիչ հանձնաժողովը Արշակ Կարապետյանի առաջին հանդիպումից հետո հայտնաբերել է կեղծիքներ և կանչել է երկրորդ անգամ։ Այնպես որ Արշակ Կարապետյանի հիմնավորումները, որ շարունակաբար հիմա ինքը փորձում է ինչ-որ այսպես խուսանավել, ինչու էր զեկուցում, որ ամեն ինչ լավ էր, եթե իրավիճակը լարված էր։ Դա իր բնավորությունն է։ Արշակ Կարապետյանը լքում է Հայաստանի սահմաններ և այնտեղից քաղաքական համակարգը ուզում ստեղծի, որպեսզի Հայաստանի քաղաքական իշխանության դեմ գործողություններ պլանավորի, իրացնի։ Այնքան խելք չունի Պարոն Կարապետյանը, որ Մոսկվա է հրավիրում մարդկանց, դրանով բացահայտում է իր գործակալական ամբողջ ցանցը։ Ում է հրավիրում Մոսկվա։ Ով որ Մոսկվայից իր հետ նստած հարցազրույցներ են տալիս Հայաստանում տիրող իրավիճակների մասին։ Լավ, պարոն Քոչարյան, Փաշինյանը, դուք ասում եք, դա բնորոշ է խուսանավել, իրականությունը այո, այսպես թաքցնել, բայց ի վերջո իրավիճակը լարված էր և ինչպես նա կարող էր թաքցնել։ Ամեն դեպքում Փաշինյանը նշեց, որ 2021-ի մայիսյան դեպքերի ժամանակ էլ, երբ Արշակ Կարապետյանը շտաբի պետի առաջին տեղակալ էր, եղան սև լճի դեպքերը, նա այսպես ուզում է ցույց տալ, թե որքանով ոչ կոմպետենտ նախարար է նա եղել։ Մինչդեռ Արշակ Կարապետյանն ասում է, որ ինքը այդ մասով որևէ լիազորություն չուներ և որ հենց Փաշինյանն է արգելել, կրակել, ինչի հետևանքով էլ ադրբեջանցիները քայլելով առաջ էին գալիս, նաև ձեռնամարտի էին բռնվում ադրբեջանցի զինծառայողների հետ և երեկ էլ էլի տված հարցազրույցում նա վերահաստատել է իր այս միտքը, որ հենց Փաշինյանն է մեղավոր եղել ադրբեջանցիների առաջ խաղացման համար, քանի որ նա թույլ չէր տալիս կրակել մեր զինծառայողներին։ Ինչու կար այդպիսի հրաման։ Արշակ Կարապետյան ինչու Հայաստանում չի։ Ես էլ ձեզ եմ հարց տալիս։ Դուք երբ որ իր հետ ինչ-որ ձև հեռահար կոնտակտ եք դուրս գնում, ասեք, պարոն գեներալ, Հայաստանի Հանրապետությունը գտնվում է Մոսկվայից այսքան կիլոմետր հեռավորության, որ ինչու էստեղ չեք։ Հեռավորությունից ես ինչերի մասին եք խոսում։ Ինքը փորձում ասի, որ ինքը եղել է գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ և չուներ այդպիսի իրավասիները։ Հիմա ես իրեն էլ հակադարձում եմ, և որ ինքը վարչապետի խորհրդականն էր, ինքն էր կառավարում այն ժամանակվա գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին։ Երբ որ մենք նյութեր էինք պահանջում, ինքան անմիջապես գնում էր պաշտպանության նախարարություն, նյութերը պատրաստում էին, որպեսզի ուղարկեն այստեղ քննիչ հանձնաժողովը, որպեսզի այն հնարավոր բացթողումները 16 թվականին նաև իր կողմից ղեկավարած գերատեսչության հետախույսյան գործողությունները մեր համար չլիներ ամբողջ ծավալով հասանելի։ Մենք դրան էլ ենք ականատես եղել։ Նաև այդ նյութը, որ բերում մեզ էր տալիս, մենք դրա մեջ էլ կեղծիքները բռնացրեցինք։ Վերջին հաշվով այդ բոլոր ձայնագրությունները գտնվում են քննիչ հանձնաժողովում և դրանք իհարկե գաղտնիության տակ են, և պարոն Արշակ Կարապետյանը, եթե մոռացել է, թե երկու անգամ ինչ հարցեր է պատասխանել, մի օր դա հանրայնացվելու և ինքը իր պատկերը, իր կերպարը հասանելի լինելու բոլորի համար, բայց այսօր էլ մի պարզ ճշմարտություն կա, նորից եմ ասում, որտեղ Արշակ Կարապետյանը։ Ինչի չի վերադառնում ընտանիք։ Այսինքն Հայաստանը վերադառնա, որտեվ կուսակցություն է բացել շուտով։ Մարդ, որը ղեկավարել է բանակային հետախուզությունը։ Վերջին հաշվով Արշակ Կարապետյանի և քարորիա պատերազմում նրա դերակատարման մասին մենք ոչ միայն Արշակ Կարապետյանից ենք ճշտել,
Ալև Սերսարքսյանից։ Այս հարցերի շուրջ պարոն Կարապետյանը, քանի որ քաղաքական օրակարգա ձևավորում եւ փորձում է այդ օրակարգով ըստ էության պայքարի մեջ մտնել Հայաստանի գործող լեգիտիմ իշխանությունների հետ եւ ըստ էության ոչ ավել ոչ պակաս ինքը իրեն վերապահում է որ Հայաստանի իշխանությունները պետքա ինքը փոխի եւ ավելին պարոն Փաշինյանի հարցազրույցից հետո ինքը ինքան մեծամիտ է ասես որ ես հարցազրույցով պարզ դարձավ որ այլևս ես չեմ թողելի որպեսզի ինքը պաշտոնավարի իր խոսքերը հաշված օրեր են մնացել հաշված օրեր մնացել պարոն Կարապետյան ես որպես պաշտպանության հանձնաժողովի նախագահ ձեզ հրավիրում եմ այստեղ որպեսզի օրերը միասին հաշվենք մեր եւ ձեր Պարոն Քոչարյան, ամեն դեպքում 2021-ի այդ իրադարձությունների ժամանակ եղել է հրաման վարչապետի կողմից չկրակել։ Եվ Աշա Կարապետյանը նշում է, որ իրեն աշխատանքից ազատել է Փաշինյանը, հենց նրա համար, որ ինքը կրակելու հրաման է տվել։ Կխնդրեմ սրան անդրադառնաք։ Վարչապետը ներկայացրեց, թե ինչի համար է հերացրել Աշա Կարապետյանը։ Հիմա դուք ասում եք Աշա Կարապետյանը ասեց այսպիսի բան։ Ասում է դա սուտ է, սրա համար է հանել։ Աշա Կարապետյանը, որպեսզի ճիշտն ու սխալը ճիշտ ընկալվի, նա պետք է գա Հայաստան եւ Հայաստանում փնտրի ճշմարտությունը։ Ինքը Հայաստանից դուրս հիմա այսպես բանիկակվի պատմությունը նստել է ծառի վրա եւ սկսել է մակարկռալ, այդպես չի լինում։ Պաշտպանության նախարար, գեներալ։ Հիմա նստել է այնտեղ ասում է այսպես, այո։ Անիմաստ կրակոցներ պետք է չլինեն։ Անիմաստ կրակոցներ երբեք չի կարելի թույլ տալ, որովհետև անիմաստ կրակոցները կարող են վերաճվել լայնացավալ պատերազմի։ Իսկ եթե քայլելով գալիս են իրենք, իսկ եթե քայլելով գալիս են, ինչպես Աշա Կարապետյանն են։ Հիմա ինչի՞ չեն գալիս։ Դու պետք է պատրաստ լինես բոլոր գործողություններին հակազդելու։ Եվ պարոն Աշա Կարապետյանի խնդիրն էր բանակը տանել այն ուղղությամբ, որպեսզի մենք օր առաջ մեր պաշտպանական խնդիրները լուծած լինեինք, այլ ոչ թե գնայինք օտարափերում Ռեմբո խաղանք ատրճանակներով սենք երկու ձեռով կրակել եւ կամերաների առաջ այդ նկարները տարածել Հայաստանում եք որ նայեք ինչ պաշտպանության նախարարն է ոչ պաշտպանության նախարարը ատրճանակները երկու ձեռով կրակելու համար չի կրակել կարա իմանա բայց ավելի շատ կառավարել պետք է իմանա Իսկ դուք ինչով եք բացատրում այդ մեղադրանքները ի վերջո բավական լուրջ մեղադրանք են ներկայացվում դավաճանության մեջ է մեղադրում եւ անցյալ տարի իր հրապարակած տեսանյունում նույնպես նա մեղադրանքներ հնչեցրեց Փաշինյանի հասցեին նշելով որ Փաշինյանի այդ դավաճանությունը հանգեցրեց Արցախի պաշտպանության բանակի ոչնչացմանը եւ նա նշում է որ Արցախի համար էլ պետք է պատասխան տալ Պարզվում է որ Պաշտպանության նախարարի պաշտոնը ստանձնելուց ինքը իմացել է, որ Փաշինյան դավաճանը եւ համաձայնվել է դավաճանի հրամանով դառնա պաշտպանության նախարար։ Փաստորեն հետախույցան պետք է իմացել է, որ նշանակվում է դավաճանի պոտ մոտ խորհրդական եւ ինքը համաձայնվել է, գուցե այդ բոլորի մեղավորը ինքն է։ Գուցե հետո է հետեւություններ արել։ Այսինքն միջև այդ անուղեղ է եղել։ Ոչ։ Ինքը շատ հաշվի նկատ, իր նպատակին հասնելու համար ամեն ինչի վրայով անցնող կերպար է եղել, դա բոլորը գիտեն։ Հիմա չեմ ուզում իր կերպարի քննարկման վերածենք սա։ Վերջին հաշվում խոցել է այն տեսակետները, որ ինքն է ասում։ Եթե ասում ա, որ Փաշինյան դավաճան է, դեպքում դու Փաշինյանի կողքը, ի՞նչ գործ ուներ, թե քեզ պաշտոններ պետք։ Պաշտոնը պետք էր ինչի՞ համար։ Վերջին հաշվում քննի հանձնաժողովում նաև այդ հարցը ապրիլյանի ժամանակ երկրորդ հանձնաժողովի երկրորդ անգամ իրեն կանչելուց Մեր գործընկեր Արեն Մկրտչյանը շատ հարց մեծ կարևոր հարց տվեց իր եւ իր ընտանիքի անդամների մասնակցությունը գնումների գործընթացին ինքը դրանից հետո կանաչեց, կապտեց, գունափոխվեց եւ ասեց ես ընտանիք ունեմ, ինչի՞ ինձ երկրորդ անգամ կանչում։ Ձայնագրությունները կան ինքը լավ գիտի։ Այդ ձայնագրությունները ոչ մեկը չի ջնջել, դա արխիվացված է եւ դա համարվում է Հայաստանի Հանրապետության սեփականությունը։ Էնպես որ պարոն Կարապետյանը հերթական անգամ ցույց տվեց, որ ինքը ծառայում է այլ շահերի եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերին եւ շատ լավա որ շատ արագ գիտակցվեց դա եւ Հանրապետության վարչապետը ոնց որ ընդունեց թե ինչի համար նշանակել նաեւ շատ արագ մենք ազատվեցինք նման անձնավորությունից որը շատ հնարավոր է շատ ավելի ծանր իրավիճակների մեջ դներ Հայաստանի Հանրապետության պաշտպանության բոլոր խնդիրները
Բայց ի վերջո Փաշինյանը ընդունեց, որ նաև ռուսական ազդեցությունը հաշվի առնելով է Արշակ Կարապետյանին նշանակել այդ պաշտոնում, նա դա չհերքեց։ Ինչու հենց այն ժամանակ պան Քոչարյան Նիկոլ Փաշինյանը չէր խոսում այս խնդիրների մասին, եւ միայն երբ որ Արշակ Կարապետյանը սկսեց նրան դավաճանության մեջ մեղադրել, միայն դրանից հետո ասաց, որ կես ժամ նույնիսկ չէր կարող հանդուրժել այդպիսի պաշտոնության նախարարին։ Այնպես չի, որ խնդիրների մասին զրույցներ չեն եղել։ Պարզապես հանրային զրույցներ չեն եղել։ Եվ հանրային ասմելու խնդիր չկար։ Բայց պաշտոնանկությունից հետո, հենց նույն օրը, երբ որ ներկայացնում էր արդեն Սուրեն Պապիկյանին, Արշակ Կարապետյանին ասաց, որ շարունակում է մնալ, վարչապետը նշեց, շարունակում է մնալ իր թիմի անդամը։ Ես դա չեմ հիշում։ Եթե թիմի անդամը այդպիսի գնահատականներ է տալի թիմային աշխատանքին, ոնց կարա նա թիմի անդամ լիներ։ Եվ եթե թիմի անդամ պետք է մնար, ընդհանրապես մի քանի ես պաշտոնավորուց եւ հերացման պատճառները ըստ էության հիմա է հանրայնացվում։ Եթե դրանցով խոսել պաշտպանության նախարարի մասին, որը լրացրեց մյուս երկուսի ճակատագիրը, այսինքն լքեց Հայաստանը եւ հերրվեց Հայաստանի դեմ գործընթացներ ածավալու ում պատվերով, պարզապես հասարակությունը ամբողջը տեսնում է։ 61 որ կվերադառնա, որտեւ ապրիլին կուսակցություն է բացում Արշակ Կարապետյանը Երևանում։ Հնչեցնում իմ առաջարկը։ Պարոն Կարապետյան, վերադարձեք տուն։ Պարոն Միքայել Հարությունյան, վերադարձեք տուն։ Պարոն Վիգեն Սարգսյան, վերադարձեք տուն։ Եթե վերադառնան նրանք, դուք եղել եք պաշտպանը Դավիթ Տոնոյանի ճակատագիրը։ Դավիթ Տոնոյանը այնուամենայնիվ Հայաստանի սահմանները չի լքել։ Նկատի ունեմ, չեն հայտնվել։ Դավիթ Տոնոյանը Հայաստանի սահմանները չի լքել։ Դավիթ Տոնոյանը իր հետ կապած խնդիրները դատական կարգով փորձելու է ներկայացնի իր առարկությունները մեղադրանքին, բայց նրանք էլ նույն ճանապարհը պետք է անցնեին։ Երբ որ նա նշանակվում էր վարչապետի խորհրդական հեղափոխությունից հետո, երբ նրան Սերժ Սարգսյանը թերացումների համար ազատել էր աշխատանքից, հետո երբ որ նա նշանակվում էր շտաբի պետի առաջին տեղակալ, հետո երբ որ նշանակվում էր վարչապետի կողմից, Փաշինյանի կողմից, պաշտոնության նախարար, դուք ասել եք, զգուշացրել եք, որ սա այն անձնավորությունը չի այս պաշտոնի համար։ Ես ունեցել եմ զրույց վարչապետի հետ։ Ես կարծում եմ, որ մեր ազգային անդամության ծառայության այն ժամանակվա պետն էլ ունեցել է զրույց սկսած Վանեցյանից, որտեղ Արշակ Կարապետյանը, լինելով վարչապետի խորհրդական, այն ժամանակ արդեն այլ ուրեմն ցանկություններ ուներ ոչ պաշտպանության նախարարության նախարարի պաշտոնի ուղղությամբ։ Այսինքն հենց այդպես ինքը հասկացել է հավակնում։ Այո, նկատեմ, դուք զգուշացրել եք Փաշինյանին, որ սա ճիշտ նշանակումներ չէ։ Փաշինյանը տեղեկացված էր, որ այն ցանկությունները, որ այն ժամանակ վարչապետի խորհրդական Արշակ Կարապետյանը ուներ, դա իրատեսական չէր կարող համարվել, որովհետև այն ինչ որ անում է հիմա, եթե հանկարծ իր ցանկությունները դառնային իրականություն, դա ավելի մեծ վտանգ կներկայացներ Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, եւ այդ նպատակին ինքը չի հասել։ Այդ առանձին այլ թեմայով ես փակագծեր կբացեմ, եթե դրա կարիքը լինի։ Շատ լավ։ Եվ անդրադառնանք 3 արված բացահայտմանը, պարոն Քոչարյան, քնչական կոմիտեն հայտարարեց, որ ահաբեկչության դեպքեր են բացահայտվել, որոնք ուղղված են եղել իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության դեմ, նրա անդամների, նաև ազգային ժողովի պատգամավորներ Գուրգեն Արսենյանի և Գագիկ Մելքոնյանի դեմ, բայց ընդ որում ըստ քնչական կոմիտեի Գուրգեն Մելքոնյանի դեպքում շփոթել էին և ուրիշի տան վրա էին նետել այդ պայթուցիկը, իսկ Գուրգեն Արսենյանի և ԿՊ-ի դեպքում այդ պայթուցիկները չէին աշխատել, ընդ որում այդ անձինք եղել էին առանց դիմակների, բաց դեմքերով։ Ինչ է կատարվում ընդհանրապես, ինչ է տեղի ունենում։ Կարծում եմ քնչական կոմիտեի հայտարարությունը շատ հարցերի պատասխան տվել է, բայց մինչև այդ հայտարարությանը հասնելը և ազգային անդամության ծառայության համակարգը և ոստիկանության համակարգը հատկապես լայնացավալ աշխատանք են արել, որպեսզի օր առաջ բացահայտվի դա, որովհետև ոչ թե ելել են նրանից, որ հայտնաբերվել է և չի պայթել, այլ ելել են նրանից, որ սկսվել է մի գործընթաց երկրում ներքին անկայունություն ձևավորելու։ Եվ բնականաբար բացահայտումը հնարություն տվեց կանխելու հետագա բոլոր զարգացումները։ Հիմա ինչի, կարող եմ ես դետալներով ասել, որը ինչի չի պայթել։ Որովհետև երբ որ զանգեր ունեցել մեր գործընկերները, որ
այնպեսի տպավորություն է եղել, որ պետքա պայթաս լիներ։ Այսինքն զանգել ասել են դուրները տեկավ, դա քնչական մարմինները հիմա այդ դրվագները քննում են։ Ձեր գործընկերներին են զանգահարել, պատգամավորներին նաև։ Այո, հիմա այդ չի հարցը։ Գրավոր բաներ են ուղարկել, էլի մարդկանց։ Հիմա քննությունը գնում է, չեմ ուզում։ Չեմ ուզում մտնեմ դրա մեջ, բայց Գուրգեն Արսենյանի պարագայում իր գրասենյակի աշխատակիցը մեր բախտը բերելա, պարզապես չլինելով դրա մասնագետ, ինքը երբ որ այդ փաթեթը տեսել բերելա, ինքը վնասազերծելա առանց դրա մասնագետ լինելու։ Բախտերս բերելու չի պայթել, որտեղ նա հերա կառավարման համակարգն էլ հետն եղել։ Եվ հիմա ապացուցված է, որ այդ պայթուցիկը այվ 1 կիլոգրամից ավել պայթուցիկ է եղել, 400-ից ավել բոլտեր են եղել, որը ցույց տրվեց քնչական կոմիտեի տեսագրության մեջ։ Հաջորդ դեպքը բանի մի քիչ այլ ձևի, ուրեմն նյութերի օգտագործման բա եղել գրասենյակի, ԿՊ-ի գրասենյակի դեմ դրածը։ Չի պայթել, որտեղ այնտեղ մի քիչ այլ մեխանիզմ եղել, ենթադրում քննությունը կպարզի, որ այստեղ տարբեր մասնագիտական խմբեր են աշխատել։ Եվ պարոն Մելքոնյանի շփոթմունքով կողքի հարևանի տանն ենք ցե, որը պայթել է եւ վնասել է, գույքային վնաս է տվել։ Բայց եթե հանկարծ այդտեղ լինեին մարդիկ, անպայման մարդկանց էլ վնաս կտրվեր, իսկ պարոն Արսենյանի մոտ պայթյունը կարար անշրջելի մեծ մարդկային կորուստների վտանգի առաջ կանգնեցներ։ Հիմա ամենակարևորը բացահայտվել է, երբ որ դրանք բացահայտվեցին, ես ամեն օր, երբ որ զրույց եմ ունում կարուսների ղեկավարների հետ, իմ միակ մտահոգությունը, որ օր առաջ բացահայտվի, որպեսզի հետագա զարգացումները կանխվեն, որովհետև ակնհայտ էր, որ 3 տարբեր ուղություններով պայթուցիչները կիրառվել, դա նշանակում է, որ պլանավորման խումբել է աշխատել եւ նպատակ ունեն քաղաքական ինչ-որ գործընթացների համար երկիրը վերածեն անկայունության դետոնացիայի եւ դա կանխվեց։ Հիմա հետագայում ինչ ծավալ ներգրաված կլինի սրան մեջ մասնակիցների, կարծում եմ, որ ամեն օր մենք ականատես կլինենք ամբողջական բացահայտման։ Իսկ դուք որ ուժերի մասին եք խոսում, ովքեր են հետաքրքրված այդ անկայունությամբ, ունեք պարզ երևում է, որ կուսակցական պատկանելությունով մարդիկ այստեղ գերիշխում են։ Հիմա դա քննության ավարտույթին պարզ կլինի, ես չեմ կարող ասել, բայց ես ելնում եմ այն մտավախությունից, որ մենք այնուհետև տեսանք հոկտեմբերի 27-ի քաղաքական մասնակցության շրջանակները, որտեղ կարող է սկսվեն եւ ինչով կարող ավարտվի։ Երեկ Գագիկ Մելքոնյանն ասում էր, որ ռուսամետ ուժերն են այս ամենի ետևում, դուք տեսնում եք այդպիսի հնարավորություն։ Ես չեմ կարող պնդեմ Գագիկ Մելքոնյանի տեսակետը, որովհետեւ ինչեւ չբացահայտվի ինչամետ ուժը կանգնածրա հետևում, ես չեմ կարող դա ինչ ասեմ, բայց որ ղեկավար անձնավորությունը եղել է նախկին կուսակցական, դա արդեն հաստատված է եւ դա քնչական կոմիտեն ոնցորթե ներկայացրեց։ Գագիկ Սարգսյան, ձեր կազմակերպիչը, դաշնակցական, նրան նկատի ունեք, բայց կան նաեւ դեռևս չբացահայտված կազմակերպիչներ։ Կբացահայտվի։ Մանկուշյանի գլխավոր բացահայտվում է, գլխավոր երկրում նման, հա, խնդիրները, որոնք գործողության են վերածվել, բացահայտվում է։ Մնացած շրջանակները կբացահայտվեն, չկասկածեք, որովհետեւ նաեւ բացահայտումը տալիս է մեզ պատկերացում, որ մեր ուժային կարուսները միմյանց հետ աշխատանքի ներդաշնակման փուլում են գտնվում եւ բոլոր օպերատիվ ծառայությունները միասնաբար են հասել նման բացահայտման։ Պարոն Քոչյան, դուք ասացիք, որ զանգահարել են, ասել են ձեզ դուր եկավ եւ այլն այդ կազմակերպիչները։ Ես ինֆորմացիա ես ունեմ։ Հիմա ես չգիտեմ քննությամբ դա հաստատվելա թե չէ, բայց ես գիտեմ, քանի որ ես եւ Գուրգեն Մելքոնյանի եւ Արսենյանի հետ մենք մշտական եւ ոչ միայն կապի, այլ մտերիմ հարաբերությունների մեջ ենք, բնականաբար ես նաեւ որպես հանձնաժողովի նախագահ իմ գործընկերների հետ նաեւ մինչև բացահայտումը ունեցել եմ շատ քննարկումներ, նաեւ իմ մտահոգություններով հանդերս կիսվել եմ ուժային կարուսների ղեկավարության հետ։ Իսկ ինչու են հենց նրանք ընտրվել, կասկածելի չէ այս փաստը։ Իսկ ինչու են իրանք ընտրվել։ Այսինքն նպատակը միայն անկայունություն ստեղծելն է։ Առաջին տպավորությամբ դա, երկրորդը հենց անկայունություն կստեղծվի։ Երկրորդը նաև թիրախավորել են կոնկրետ մարդկանց։ Կոնկրետ մարդկանց, որոնք ունեն քաղաքական հստակ տեսակետներ։ Պարոն Քոչյան, իսկ ձեր համար տարօրինակ չի թվում առնվազն, որ երբ որ ամեն դեպքում Գագիկ Մելքոնյանը տան մոտ եկել են եւ դա իրականացրել են, ճիշտ է, հարևանի տուն են նետել այդ պայթուցիկը, դեմքները բաց է եղել եւ խցիկները ֆիքսել են նրանց դեմքերը։ Թերացում է իրանց մոտ։ Թերացում է, բաց է, թերացում է, երբ չեն մտածել, որ այդտեղ կամերաներ կան, որպես կանոն հավաքագրվում են նման գործողությունների մարդիկ, որոնք մի քիչ այլ
ուղեգային եւ հոգե վիճակում են գտնվում։ Դուք կարծում եք այս ամենի ետևում դեռ մարդիկ կան։ Բայց չէ, դեմքերը պարզ եկել էին, որ վաղ իրաց բռնենք։ Դե եմ հարցնում։ Լավ չեք ասում, իշխանությունն են կազմակերպել։ Իրեպ անցած տարի եւս մի ահաբեկչություն բացահայտվեց այդ մասին, ամեն դեպքում ազգային անվտանգության ծառայությունը հայտնեց հյուսիսային տերևաթափանով 4 ամիս է անցել, բայց այդպես էլ հանրությունը չիմացավ, թե դա ինչ ահաբեկչություն էր, ինչ հյուսիսային տերևաթափեր եւ Բայց ինչի՞ դարձի չեկնել մեր քնչական մարմինների ղեկավարությունը։ Այս կերպ նկատի ունեմ, չի խարխլվում հանրության վստահությունը, բարբերական դարձած այդ ահաբեկչությունների բացահայտման նկատմամբ։ Նման թափանցիկությամբ երբեք հանդես չեն եկել մեր եւ ապա մարմինները։ Մոռացեք Հանրությունը, եթե խարխլվեր, ասա ամենակարևորը հանրության համար, որ բացահայտվեց այն ինչը, որ պետքա դառնար մեր երկրի համար վտանգ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։